Ողջույն։ Սիվիննեթում ձեզ հետ Ալինո Զինյանը։ Այս շաբաթ մենք մեր ամփոփումը գրկին անելու ենք Ագոս շաբաթաթերթի գլխավոր խմբակիր Ռոբեր Կոպտաշի հետ։ Բարև Ռոբեր։ Բարև Ալի։ Ինչպե՞ս ես։ Լավ եմ, շնորհակալություն, ցույց ինչպե՞ս ես։ Լավ, շնորհակալություն Ռոբեր։ Ռոբեր, երևի այս շաբաթը սկսենք խոսել Եշիլքոյի, Իստանբուլի հայաբնակ Եշիլքոյի թաղամասի կաթոլիկ եկեղեցիի վրա եղած հարձակումներն։ Համաձայն ես։ Այո, գրնալով անշուշտ, ինչու՞ չէ։ Մեզ մի քիչ կպատմես, նախ ինչպեսի թաղամաս է Եշիլքոյը, հայաբնակ է, ինչ ցեւի մարդիկ կապրին եւ ինչ որ աղմուկ կբարձրանա, թե կաթոլիկ եկեղեցիի վրա հարձակումներ եղած են։ Երբ եղած են, ինչպես եղած են, մի քիչ մանրամասներ առնենք քեզ այսօր։ Անշուշտ։ Պատմական հին Իստանբուլի թաղամասը մեկն է, հինեն մանավանդ հայերը եւ հույները գտնվին։ Թուրքիայում Եշիլքոյը, Եշիլքոյը ցենք հայերենի նման, բայց Այա Ստեփանոս հինանունը, հունարեն անունը, այսինքն Սուրբ Ստեփան, Սուրբ Ստեփան, Սուրբ Ստեփանոս, արդեն թաղին հայկական եկեղեցին է Սուրբ Ստեփանոս անունը գրել եւ ունի ոն նախագծարան մը հայկական։ Վերջին դերներում մանավանդ Ասորի հնակչությունն է բավական հաստատվեց, անշուշտ է վերջին 20-30 տարվա ընթացքին թաղին ընդհանուր փնակչությունը շատ ցավ, բայց նորենա հայ եւ ասորի փնակչությունը մանավանդ կարևոր թեր կխաղան թաղին յանքին մեջ, արորիայի մեջ, անշուշտ թուրքերուն հետ, քուրդերուն հետ միասին ապրելով, եւ զովեզերի թաղամասմունը անոր համար շապտու վերջերը մանավանդ բավական պազմություն գլլա, ուրիշ թաղերեն զով մստինու համար լողալու լոգնալու համար մարդիկ ընդառաջ երիտասարդներ եւ կամ ընտանիքներ պիկնիկ կնելու համար գերտան ատ տեսակետը ատ ցավի փնական արորյան աբրող շապտու մեջ հոն աբրող քիշեր տերեկոն աբրողները մանավանդ հայերը եւ ասորները ինչպես ասին անոնց հետ ավելի շատ շապտու վերջերը գիշպին եւ աս վերջին հարցակում նա կաթոլիկե երեցվում ուրա լատին կաթոլիկե երեցվում ուրա շապտու վերջի եղած է եւ դաս օր առաջ երկու շապատ առաջ շապատ կամ գիրագի օրը որ ատ եգեցին ասորիների գողմեա գկորձած ու ասորի համայնքնա ատ եգեցին գկորձած քանի որ անոնք ավելի շատ մարդինեն միդիաթեն թուրքիա արևելյան բաժնեն քալով Իստանբուլի մեջ շատ եգեցի չունին եւ նոր եգեգացիները բետքուին բայց մինչեւ հիմա իրենց նոր եգեգացի հիմնելու իրանք չի դրված ասոր հետևան կզնալով Եշիլքոյ թաղի մեջ լադին կաթոլիկե եգեգացին դկորտած են եւ այդ բահունը գնունքի գնունք մը գար ընդանիք մը իրենց ծավագը գնունքի արարողությունը Ռոբեր Գիրակի օրը սիր որ եկեղեցիի մեջ մկրտության արարողություն մը գլար։ Ինչ եղավ այն օրը։ Տաբի հյուրերեն մեկ մաս երդասարտ մասին խոք երդասարտներ որ ձովի ձով մտնելու համար այցելած էին Եշիլքոյ եկեղեցի այցելել ուզերեն եւ քանի որ իրեն հակոստ իրեն վրա թիրքը հարմար չէ եկեղեցին Պաշտոնյանը ասել որ ներսը մգրդության արարողություն կա եւ չեք գնար մտնալ այս հակոստներով ասիկա հավանաբար թերեւս ալկոհոլը արածային անոնց միջև գրիբի բացար ծածերը եւ ած խումպեն երդասարտ խումպեն մեկը տանակ հաները տանակ քաշերը Պաշտոնյային Հոնդերեն ոստիկանությունն է, ոստիկաններ գանցին գորեղեր, Պաշտոնյան գանչերը, բայց ոստիկանները չեն հելա քրքրված, քանի մը վարյանաս հարցակումը շարնագերը եւ վերջը Պաշտոնյան, եգիրեցին Պաշտոնյան, համոզերը աս երդասարդ խումպուսենք եւ թուրսաները։ Տեպկա այս է, այս տեպկե մեջ թերթերու մեջ լուրեր անշուր սրադարակ վեցավ, թրկական թերթերու մեջ մեր գայքիչին վրա եւ այլն, տարախ ծերթի կոլումնիստ Հայկո Բաղդադը մանավանդ աս նյութը հետապնդեց եւ իր սյունագին մեջ քրեց բայց վերջը եկեցին լատին համանքին բեդերը հայդարարությունը դվին եւ ասին որ մենք հոս Եշիլ քյուղի մեջ շատ խաղաղ երբով գաբրինք հարց չունինք լուրերը սուտ են եւ այլն աս հայդարարությունը հավանաբար վախի բաճարով հայդարարված էր, հրադարակված էր, քանի որ
Tepka haytniye, yegaza haytniye, lurere sutçeyin, asori hamayka asiga gıbıntete cişte, uremin haytniye var, bostigan utenen yevgamuriş gartmı degeren, ladin hamankin, vracin şun mu yegere var, menkos kagav yevro, gerbov, gabring, ısok, patsadurutu, maydaratu mu dıvin. Nütinin tanürin yetenayin, aysinkin, aysbisiye yegatsinir harcagumları şatkıllan tevoç, Betkiyesen o hinen avili şatkıllayın. Manavat yergazar yotu tivin, yergazar ve yergazar yotu tivin, yergin vicaga avili angayuner, yev aytorerun ISPC kristonya, haga kristonya agan ıskatumlerine şadeyin, yev ISPC propagandına şader, at desagede at şirçenin, şad yegaze, inçpes kanimi şafatner araç kosa deyik, Malatya imeç, zirve hradarakçadan meç, yegaz borca korzutyunla, Asons sen kakatna getner. Menk ISPC tepkerin grayink artık gazma gerbu vaze tevoci açkov. Aysin bedutyan et yevalin voyev haraperutyan meç mıdazen yevdan voyev kakni gazma gerbutyan et. Anşuşt asigaya çinkider. Bayt guzenk bol musapandi ammen şahitni tarna. Vostigan utyan tilk voroşuma asor meç galivore. Bayt minçevma şat kohet kohatsutic. Hamozic patsadrutyun mu, lusapanutyun mu, çevav. Çem gırnları sel vor ammen şapat, ammen amis aispis tepker gıllar. Pat, betki asenk vor, manavant yerde sartneri vura, askaynamol, kalkaganutyan, propagandin yentargıvat yerde sartneri vura, haga kristoneagan, haga hay, haga huyun, haga asuri, ıskatunları parçaren, yev arant gazma yerbivat ankamılla, ISPC tepkeri, Gabrivin, ISPC portalı tünler uning, tışpak tapar. Yete Asya giri, at askaynım olurken ucu Asya giri meç dıgarana. Aynadan anşuşte miyasin abrilu, miyasna par abrilu, hay, huyn, turk, kürt, miyasin abrilu, kagaparna yerde sartneru, sırdin yev mıtkin meç, avili harus gerbo bide abri, yev ISPC tepkeri avili kiç bide abring. Fakat minçe vor aytoru hasning, ISPC polor tepkeri, polor yegatneri, betke hedabınteng, betke krenk, betke çikaşvink bor, mamul nasor derda, yev bedagan başlayanlarına garavar tünna, bostigam tünna, ıstıklı, nah arkel kıllalı, yev hedo, yeti arkel çiga garena lal, lusa panilu. Ռոբեր, ըստ քեզ այս տեպքը հարցակում չսենք, վեճը որ ծավալվել է եկեղեցի փագի մեջ, եկեղեցին ներս, նախաթրյաններ ունեցել է, այսինքն ծրագրված շարժումն է, թե ուղղակի քո ուսազի նման ձով պիտի մտնեին, եկան եկեղեցի, արդեն գիսահարված էին, ինչ կկարծես, նաև կան չէ տվյալներ, որ ոստիկանությունը, որ կհերթապահեր եկեղեցին շուրջը, այս աղմուկը լսելով ընդհանրապես չէ արձականքած։ Մենք մանավանդ ասորի համանքի էլ գաբի մեջ մտանք, հասկնալու համար ինչ եղած է, քանի որ մենք հոն չէին, բայց հոն գտնողներ գային այդ համանքեն, եւ հոն բավական բրբուդումներ ըրինք, անոնց փաստաբանությամբ գրնամ ասել, որ այդ բահուն եղած անգազմագեր tepmune, այդպես գերեվա, բայց Նորենա պետք է ասեմ իմպորտալության արդուն պետք է լավ եւ ապտուսապանությունը բահանչել պետք է։ Որովհետեւ անգազմը գեպ տեսնված մեքտեպ կը ինչպես ցունսիր, ինչու ոստիկանությունը չի հետապնդեր, եւ կամ գանչված ոստիկանները ինչու չեն կար, ինչու արտեք չենլար, ինչու չեն կրներ ապ երդա սատները, եւ կամ ապ վիճապանության վեր չեն դար, աս հարցունները Otim vraye, badastan çen kıdat, angazma gereva, fakat aynadan vostigan ütyan getvat ki inçbes bici patsad renk. Hon harç mıga, yev amen lusapon tünü çıdırvat, impulsar ütyan, az pisi tepkerun meç, az pisi yev gamayın besi önerli şat ciş çıllar, miş at harçunları ugay yev badastan ıspas elbetki. Ժոպեր, մեկ կոմ թողենք ոստիկանության վերաբերմունքը, նայենք եկեղեցին ներկայացուցիչներուն,
որ ինչպես թու նսիր կրավոր հայդարարության պանտես եգան, և ասին, որ սա սովորական թեպքեր, նույնիսկ թեպքալ չեր, սակայն դա օգտագործում են, որպեսի վատապանեն Թուրքիայի մասին։ Այսպեսի արձականք, այսպեսի կրավոր պատասխան, ինչու կգրե եկեղեցին ներկայացուցիչը, իսկապես ճնշումը շատ մեծ է։ Շատ թշվախտ է բունյան շուշտ, այսինքն եղածը թշվախտ է, այդ հայդարությունն է շատ թշվախտ է։ Ես կքննարկեմ այդպիսի գեցվածները, այսինքն եղեցիները քննամակալությունները անշուշտ է պատասխանատվության դեր մարդիկ են, թերևս իրենց համանքին շահը, իրենց համանքին յանքը, իրենց համանքին անվտանգությունը գխորին, բայց այսպիսի թեպքեմ ու վերջ, այս թեպքին վրա կացող, այս թեպքին մասին քրող, լրակրողները որպես թավաճան ցույց տա, որ այս բառը չի կորզացված է հայդարարության մեջ, բայց Ղարավարության մոտ մամուլը կորզեց այս քննամակալության հայդարարության մեջ, այսպիսի լուրեր քրողները Թուրքիայում թավաճանություն գնեն, այսպես օրինակ Հայկո Բաղդադը մեր պարագամ Հայկո Բաղդադը, լրակրող Հայկո Բաղդադը թիրախ տարտություն, որպես թավաճան, սխալ է, միայն այսպիսի թեպքերը մեջ հետաբնտելով, բահանչադեր ընլալով, մեր ժողովրդական ժողովրդավար իրավունքները կորզածելով, լուսաբանություն ուզելով Ղարավարությանն և Վաշտոնյաններին, մենք այսպիսի թեպքերում վերջ կգնանք դալ, եթե այդպիսի կհավատամ, մեր սերունցը, այսինքն, ասենք 2014 դարիները ապրող, այս տարին ապրող երիտասարդ մանավանդ ուժերը, ոչ իսլամ փոքրամասնությունների համայնքների մեջ, այսպես կխորին, բայց մեր մեկ առաջվան, երկու առաջվան սերունդները այս վախը ավելի շատ կսկան, հավանաբար ոստիկանությունը ճնշումը հարուցած է եզիքյուի այդ լադին գացողի եգերեցի թաղականության վրա, անոնքա վախնալով ավելի մեծ թեպքերու դեղը չդալու համար այս հայդարությունը ըրին, միայն հայդարության պա չգեցան, այս ամիս Ռամազան է, Müslüman Zomagalukyan amisne iftari aslında Müslüman Zomagalukyan seranları gazmetin aslında yegesi pagin meç Müslümanları aslında caş mı gıbin suç tavamar var menç Müslümanları tasunik asa vahı suç kudamizi aslında kubra harsagum yeterli yek tun harsago hamankin hamar caş mı sarkes yeter aslında vahı aslında tutuyam ve şart sırdan çe բայց իպրև չիդենի, իպրև վերջնական խոսք պետք է տեսնենք, որ այո, մեր փոքրամասնություններ, մեր ոչ իսլամ, քրիստոնյա փոքրամասնության համայնքները այս վախը թեր ուրեմն ունին, այս կան ժողովրդավար բայքարը վերջ, ագոսի քրատները վերջ, ուրիշներուն քրատները վերջ անգամ, եթե այս վախը գա, անշուշտ անիկա լուրջ աչքով պետք է տեսնենք առաջ, պետք է հասկնանք, այս ասիկայա փոխելու համար, թե մեր համայնքները մեզ, և թե թուրս բետական Վաշտոնյանի հետ, պետք է զրուցենք, պետք է խոսենք, որ ասիկա պետք է փոխվի այս բախով ապրիլը շատ լավ բան չէ, այդ բախը որովհետև ինքը արդեն ցույց կտա, թե մենք երկրորդ դասակարգի հայրենագիտներ ենք այս երկրի մեջ, որ մենք ասիկա փոխել կուզենք, այսպես ապրիլ չենք ուզել, մենք կուզենք առաջին դասակարգի հայրենագիտությունը, ինչպես մենք մեր թուրք ծրացիները։ Ռոպեր, ես քո բոլոր պատմածներին, ինչպես թունը սիրբ հավականին դխուր էին, սակայն կարծեմ ուրախ բան մնալ կա, որ երիտասարդ սերունդը և մամուլը թեր իրենց քաջությունը կարծես թե կկարողանան պահել, եթե համեմատենք եկեղեցիներու կամ համայնքների ներկայացուցիչներու հետ։ Համակարծիք ես։ Այո, այդպես եմ, որովհետև մեր սերունդը ինձնի ավոր երդասարդները, այլևս ուրիշ թելով չենք գրնարավիլ, այսին թրագանը այս է, մենք այսպիսի մտնոլորդի մեջ ավրազենք, մենք մեր, ասենք, մեզերենք տավագանին դարպեր ենք, և ավելի ժողովրդավար պայմանների մեջ ավելով ավելի բահանչադեր ենք, և չենք լրել, չի պիտի լրենք, պիտի կրենք, պիտի խոսինք, պիտի փողոքենք, մեր վահանչները, մեր իրավունքները պիտի պաշտպանենք, որը ուրիշ տեսակ ապրիլ մենք չենք իդեր։ Եվ ասիկա պիտի շարունակ է, մեզնալով պիտի շարունակ է,
mezme al aveli popler mezme haraç gibi ertan. Çem ay çem havadar var orma amenin şapla bidirla diğer sel çem uzer. Varta kunçi bidirla amenin. Bayt ayt bez ableli mezme hamar aveli uyguda garogutunun guda garabor getme. Niyen men çenk mer iranlıkları bahan çok neler. Türkiye'nin meçar. Mer serin takitleri yevran mezme mezleri mezme popleri. Mer iranlıkları mezi hep. Bu bahançe mezi tem gızant nem, tigun gızant nem. Garibora ise, ayt bir sobasıya göre de pok bir, minçev ne pok var diye akıya verçe, minçev aveli lav getme hastı, bir de pok bir anşır. Robert Schatz շնորհակալություն այսօր փորձեցինք աշխատվա ամփոփում ու անել եկեղեցիներու հետ կապված հարցերի շուրջ եւ դեղեկացանք որ նոր սերունդը շատ ավելի քաչ է եւ այսքան էլ նման չի Պոլսի նախորդ սերունդին շատ շնորհակալություն Շնորհակալություն Հետևեք Սիվիլնետ